Ոչ այնքան հեռավոր վայրերի բնակիչները հաճախ են հայտնվում վավերագրողների ուշադրության կենտրոնում։ Կալանավորների առօրյան վաղուց գաղտնիք չէ։ Թե գեղարվեստական, թե վավերագրական շատ ֆիլմեր ցույց են տալիս միանման հագնված կանանց ու տղամարդկանց, որոնք կորցրել են մարդկային կերպարը և գոյատևում են աներևակայելի իրականության մեջ։ Ապրիլի 3-ին Հենրիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնի կինոսրահում կայացավ գրող, վավերագրող և ռեժիսոր Գարեգին Զաքոյանի «Տեր տուր մեզ ազատություն» վավերագրական ֆիլմի պրեմիերան։ Այն պատմում է հայաստանցի կալանավոր կանանց առօրյայի մասին, այլ կերպ։ Գտնում եմ, որ սա գեղեցիկ ֆիլմ է և ֆիլմը անելուց հենց դրան էի ձգտում, այսինքն երբեք էսթետիկան չէի մոռանում, հակառակ եմ բանի, որ նման ֆիլմերը միշտ լինում են շատ կոշտ, գորշ, այսպես ցավոք տեղերի վրա իդալիզացիա են անում, իսկ մարդը որտեղ կա, նա իր շուրջը ուղղակի գեղեցիկը ստեղծում է և գեղեցիկ է լինում։ Այդ գեղեցիկն էի ուզում այդ գորշ աշխարհում տեսնել, և պիտի ասեմ, որ սիրում եմ այս ֆիլմը, որտեղ ինձ թվում է, որ դա ստացվել է։ Սա հեղինակի երկրորդ անդրադարձն է ազատազրկված մարդկանց կյանքին։ 1997-ին նա նկարահանել է կալանավարի արվեստը վավերագրականը, բանտում ծնվող արվեստի մասին, որն օգնում է պահպանել մարդկային արժանապատվությունը։ Հեղինակն այս երկու ֆիլմով ցանկանում է իր դիրքորոշումն արտահայտել։ Ընդհանրապես պետք է ուշադրություն դարձնել մեր հանրության այդ մասի վրա, որը ոնց որ բանտարկում են, տանում են ու արդեն ոնց որ մեզ հետ գործ չունեն։ Եվ առաջի ֆիլմի, և սրա այս ֆիլմի նպատակը նա էր, որ սա նույն մարդիկ են, ինչ մենք ենք, մեզանից ոչ մի բանով չեն տարբերվում, որ մարդ են մնում ամեն դեպքում ու մարդուն ամեն դեպքում մարդավարի է պետք վերաբերվել։ Ու եթե մենք գոնե կինոյի միջոցով անդրադառնանք իրանց, մենք այդ բանը կզգանք։ Որքան էլ բարի աչքով նայի իր հերոսներին, հեղինակը չի թաքցնում այս կանանց կալանավարյուն գտնվելու պատճառները։ Նրանցից մեկը պատմում է, թե ինչ հրեշավոր հանցանքներ են գործել կողք կողքի ապրող կանայք։ Մյուսի խոսքից էլ պարզ է դառնում, որ սպանություն են գործել։ Այս ամենը հարցեր է ծնում, որոնց պատասխանները յուրաքանչյուրն ինքն է իր համար գտնում։ Ինչ առաջ Տեր հայրը, հայր Ռուբենը, որ ֆիլմում խոսում էր, շատ խելացի բառեր ասեց, չի կարելի հանցանքը ու հանցագործին նույնացնել։ Շատ խորը միտքը։ Կարևորագույն, այսպես քրիստոնեական արժեքներից մեկի մասին ենք խոսում, երբ ասում ենք կարեկցանք, որովհետև մարդիկ են ու հայտնվել են հանկարծ այդ սահմանից անդին։ Ինձ համար լրիվ այսպես անհայտ մի բան բացվեց, այսպես ճշմարտություն իրականության մեջ։ Ես մտածում էի, որ աշխարհում որտեղ ասես կան ծանր հանցագործ կանայք, չգիտեմ, այդպես ինչ-որ միամտություն ասեմ, թե ինչ, ինչ-որ այսպես պատրանք ունեի, որ մեզ մոտ այսպիսի բան չպիտի լինի, բայց հիմա փաստորեն այս ֆիլմով ինձ համար բացվեց այդպիսի մի անհայտ տարածություն, որտեղ մարդիկ են այդպես լցված իրար գլխի, և ինչպես ասաց հերոսուհին, իրենք իրենցից փախչել չեն կարող, իրենց գործած մեղքից ու այդ ամեն ինչից, սարսափելի է իհարկե, բայց դա էլ իրականության մի շերտ է։ Գարեգին Զաքոյանը շուրջ 20 տարի աշխատում է վավերագրական կինոյում, որպես սցենարիստ և ռեժիսոր ստեղծել է 12 ֆիլմ։ «Տեր տուր մեզ ազատություն» ֆիլմն այս ձմռանն է նկարահանվել։ Նկարահանումները ընդամենը 3 օր են տևել, ավելի ճիշտ 3 այց կալանավայր։ Տարիների ընթացքում Զաքոյանն աշխատում է նույն գործընկերների հետ՝ օպերատոր Աշոտ Մկրտչյան, կոմպոզիտոր Յուրի Հարությունյան։ Մոնտաժի հեղինակը երիտասարդ Դավիթ Հարությունյանն է։ Ինչպես հաճախ է պատահում հայ կինոյում, ֆիլմի հետագա ցուցադրությունների մասին ոչինչ հայտնի չէ։ Մոտապագայում «Տեր տուր մեզ ազատություն» ֆիլմը հավանաբար կմասնակցի մի քանի փառատոնի։ Մարիա Հովսեփյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։